Ես գնահատականը 21 թվին եմ տվել, երբ որ կրկին բանավեճի առաջարկ կար, ես շատ պարզ հայտարարել եմ, մինչև բանավեճը ինքը պետք է որևէ կլինիկայից մի փաստաթուղթ բերի, որ հոգեկան հիվանդ չի։ Նոր դրանից հետո քննարկել ընդհանրապես իր հետ արժի բանավիճել, թե չէ, այդ մարդը լուրջ հոգեկան խնդիրներ ունի եւ երկիրը ղեկավարվում է այդ մարդու կողմից, այսինքն առանց այդ թղթի իր հետ բանավիճելը անիմաստ եմ համարում։ Պարոն Սաղաթելյան, դեպքում այդ նյարդային վիճակ, ինչպես դուք եք բնութագրում, հնարավոր է, որ պայմանավորված է նաև խաղաղության գործընթացով, որտեղ որքան էլ ասում են բոլոր պահանջները բավարարում են Ադրբեջանը, ինչպես ընդդիմություն է պնդում, ստանում են համաձայնեցված փաստաթուղթ, բայց Ադրբեջանը շարունակում է դնել այդ նոր պահանջներ եւ երեկ Ադրբեջանի աշխատանքը։ Ինքը ըստ էության խաղաղության այդ ամբողջ գործընթացը, այսպես կոչված, պղծել է։ Դուք պատկերացնում եք զավեշտը, Հայաստանի Հանրապետության արտգործնախարարը, այսպես կոչված վարչապետը հայտարարում են, որ Ադրբեջանի հետ խաղաղության գործընթաց ավարտվել է, դրանից ընդամենը րոպեներ հետո Ալիևը թելադրում է նոր պայմաններ եւ հայտարարում, որ քո նկատմամբ կա զրոյական պայմանավորված, զրոյական վստահություն եւ այն բոլոր բանավոր խոստումները, որ տվել ես, այլևս չեն վստահում, պետք է դրանք եւս արձանագրվեն փաստաթղթի վրա։ Այսինքն, մինչ այդ, ընդամենը դրանից մեկ ժամ առաջ ինքը հայտարարել էր խաղաղության գործընթացի ավարտ եւ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի ավարտ էր հայտարարել։ Այսինքն, բնականաբար ինքը պղծել է այս ամբողջ գործընթացը։ Ես բազմաթիվ անգամ ասել եմ, որ խաղաղության մասին որևէ խոսք չկա, դա ավելի խորը եւ համապարփակ կապիտուլյացիայի մասին է, եւ նույնիսկ դա Ադրբեջանը հրաժարվում է ստորագրել։ Այո, իր բոլոր նոպաները պայմանավորված են երկրի շուրջ ստեղծված իրավիճակով, նաև այն ներքաղաքական գործընթացներով, որ տեղի են ունենում։ Ինչ ներքաղաքական։ Հենց այս պահին ինչ որ արվում է Գյումրիում ընդդիմադիր թեկնածուների նկատմամբ, դա եւս պայմանավորված է իր վարկանիշով ստեղծված վտանգներով, ինքը հասկանում է իր կործանման եւ խորտակման վտանգը եւ այն ռեպրեսիաները, որ իրականացվում են հենց հիմա Գյումրիում, տարբեր քիչ առաջ նաև տեղեկություն եղավ, որ Մարտուն Գրիգորյանի գրասենյակ են ներխուժել, դրանից առաջ գիտեք, Մայր Հայաստանը, այսինքն Վարդան Ղուկասյանի համար հիմքերը երեկ էին ստեղծել, գործ ունենք մի խելագարի հետ, իսկ իրավապահ մարմինները ընդամենը բութ գործիք են սրա ապօրինի հրահանգները կատարելու եւ իշխանության վերարտադրությունը ապահովելու համար։ Այս դատախազը հիմա որ խոսում է, ինքը վաղուց պետական շահերի պաշտպանը չի, ինքը Նիկոլի ապօրինի հրահանգները կատարող պաշտոնյա։ Աննա Վարդապետյանը դեռ մնացել է Նիկոլ Փաշինյանի օգնականի կարգավիճակում։ Այո, այո, մի բան էլ ավել, ինքը պետական շահերի հետ որևէ կապ եւ առնչություն չունի, ընդամենը նրա ապօրինի հրահանգները կատարող։ Արցախյան շարժումը ավարտելու մասին Նիկոլ Փաշինյանի երեկվա հայտարարությունը, դա Ադրբեջանին էր ուղղված մեսիջ էր, որ մենք հրաժարվում ենք, պետք է արագ ստորագրենք խաղաղության փաստաթուղթը, թե ներքին լսարանին։ Եվ այդ նախագահների վրա հոխորտալը, եւ այդ հայտարարությունը, որ Արցախյան հիմնախնդիրը փակված է, շարժումը փակված է, դրանք բոլորը ուղղված են Ալիևին եւ Ալիևին դուր գալու համար է դա անում։ Բայց կա նաև մի ուրիշ խնդիր։ Այսօր Ադրբեջանի բոլոր պահանջները Արցախի մասին չեն, Հայաստանի մասին են։ Հենց այստեղ է կրկին ուզում էր հասարակությանը խաբել հերթական անգամ, որ եթե Արցախի հարցը փակենք, մեր բոլոր խնդիրները լուծվելու են, բայց իրականում այսօր Ադրբեջանի պահանջները վերաբերվում են Հայաստանին։ Եվ ընդամենը երկու հոգի կա, որ վերջի 4 տարվա մեջ ամեն կերպ փորձում է արցախյան հարցը փակել, դա Ալիևն է եւ Էրդողանը։ Պարոն Սաղաթելյան, դուք ինչ եք կարծում, ով բերեց Նիկոլ Փաշինյանի իշխանությանը։ Արագիլը։ Բա ինչի են Ռոբերտ Քոչարյանի թիմակիցները մեղադրում հանրապետականներին։ Ես այդ հարցին առիթ ունեցել եմ անդրադառնալու, լրացուցիչ ասելիք չունեմ, որովհետև հիմա իրոք շատ ավելի լուրջ, կարևոր խնդիրներ կան։ Իսկ Գյումրիում Դուք մարզպետ չէիք այդ օրերին, պարոն Սաղաթելյան։ Ո՞ր օրերին։ Նիկոլ Փաշինյանը, որ եկավ իշխանության, Դաշնակցությունն էլ կողմ քվեարկեց, որ օգնեց Նիկոլ Փաշինյանին։ Հիմա դու եթե այդ հարցով, Նարեկ ջան, ուզում ես ասես, որ Նիկոլ Փաշինյանին Դաշնակցությունը եթե չքվեարկեր, ինքը չէր դառնա վարչապետ այդ օրերին, այդ գնահատականը ձեր կարկառուն կուսակցականին հեռացրեցիք նրան չքվեարկելու։ Ճիշտ չի, այդ բոլոր հարցերին անդրադարձել ենք բազմաթիվ անգամ, դուք էլ այդ հարցերի պատասխանը լավ գիտեք, նոր ասելիք Բայց թեման դու նկատի ունեմ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի թիմակիցներն են բացել։ Դուք առիթ ունեցել եք Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի թիմակիցներին այդ հարցերը տաք եւ պատասխանները ստանաք։ Ես էլ այդ թեմայով արտահայտվել եմ, ավելին քեզ ասեմ, ես պարբերաբար շատ հաճախ Ռոբերտ Քոչարյանը մեր գործընկերն է, գրեթե ամեն օր շփումներ եմ ունենում, Սերժ Սարգսյանի հետ անհրաժեշտության դեպքում հանդիպում ենք, քննարկում ենք, ես իմ բոլոր տեսակետները այդ հարցերի վերաբերյալ ասել եմ, այս պահին լրացուցիչ հրապարակային ասելիք չունեմ։ Կներեք, Քոչարյանը այսինքն, կներեք, Քոչարյանը այսինքն այդ թեմայի հետ կապված ինչ որ դիրքորոշում էր հարցնում, որ ասեցիք հանդիպում ենք, իմ դիրքորոշումը հայտնել եմ։ Դիրքորոշում պետք չի հարցնեն, որ ասենք։ Այդ հարցերի վերաբերյալ մեր տեսակետները ասել ենք, այդ թվում նաև հրապարակային։ Հիմա ինչ ես դու այս պահին ինձանից ուզում, այդ չեմ հասկանում։ Ձեր ասածից տպավորություն էր, որ Դաշնակցությունը ոնց որ Քոչարյանին ներկայացրել է բացատրություն, թե ինչու է Նիկոլ Փաշինյանին կողմ քվեարկել։ Գուցե Ես հասկանում եմ, իհարկե ճիշտ չես օգտագործում։ Դաշնակցությունը որևէ մեկին դուքով եմ խոսում։ Հիմա ինչ ես ուզում, Նարեկ ջան, ասա հասկանամ, այսինքն հարցին պատասխանեցի, այլ բան չունեմ ասելու, Դաշնակցությունը որևէ մեկին բացատրություն տալու անհրաժեշտություն չունի։ Այդ թվում Ռոբերտ Քոչարյանին։ Այդ թվում բոլորին, որովհետև մենք մեր անելիքի համար բացատրություն ենք տալիս մեր շարքերին, մեր ընտրողներին։ Ռոբերտ Քոչարյանի հետ մենք ձևավորել ենք դաշինք շատ սերտորեն, փոխլրացնելով, փոխվստահության մթնոլորտում աշխատում ենք, որևէ խնդիր, հարց և պատասխան չունի։ Այստեղ տեղի ունեցող զարգացման վերաբերյալ կա արդեն ֆրակցիայի որոշում, ինչպես է քվեարկելու և Հովիկ Աղազարյանի մասով, և Տարոն Մարգարյանի։ Չենք մասնակցելու քվեարկությանը, նախ ընդառաջելով Պատիվ ունեմ խմբակցության հայտարարությանը Տարոն Մարգարյանի, որ սա կրկես է, շոու է, մենք կիսում ենք այդ տեսակետը, իսկ Հովիկ Աղազարյանի մասով մասնակցեցինք նաև դատախազին մեր ասելիքները ասելու, մեր տեսակետները հնչեցնելու իմաստով։ Հաջորդ, չէ, բնականաբար, հաջորդ քննարկմանը ևս չենք մասնակցի։ Տարոն Մարգարյանի հարցի քննարկմանն էլ չեք մասնակցի։ Այո, բացատրեցի ինչի համար։